Aznajov, այսպես ակացումը ինչ հատ է կտրելիս։ Նինիսկ անսպասել է ինձ համար, մի քիչ այսպես Aznajov այդ կտրուկ մոտեցումը, որտեղ մի պատ թված, թե ամբողջ Հայաստան ուրիշ գործ չունի, ուրիշ դարդուցավ չունի, բացի փողոցների անվանափոխությունից։ Այնինչ ես նախ կարծում եմ, այդ խնդիրը մեզ համար այդքան կարևոր խնդիր չէր, եթե փողոցներ կան, որոնք պետք է նորը վերանվանել, դա կարող են անել, ինչպես ասում են, աշխատանքային կարգով, առանց այսպիսի մեծ քարոշչական արշավ սկսելու։ Ասենք, այո, Լեոնիդ Ազգալդյանի անունով փողոց անպայման պետք է լինի, կարծում եմ, Լեոնիդ Ազգալդյանը միայն ինձ համար չէ, իշացեց է ամբողջ ժողովրդի համար Ղարաբաղյան պատերազմի խորհրդանիշներից մեկն է։ Եվ այդ պատերազմի ամենասիրված մասնակիցներից, հերոսներից մեկը։ Բայց դա համար ամենևին կարիք չկար Լենինգրադյանի անունը մեջտեղ բերելուն։ Երևանում միշտ հնարավոր է գտնել, եւ նույնիսկ դպրոց կարելի Ազգալդյանի անունով կոչել, նա հիշատակն ավարժացնելու համար, նա միանգամայն արժանի է դրան։ Հիմա այս անվանակոչության խնդիրը դուք հիշում եք ինչպես սկսվեց։ Ես կուզեմ շատ կարճ անդրադառնալ ահա այդ ամբողջ պատմության, ինչու այս բանը սկսվեց, ինչու Թումանյանի թանգարանում աստիճանների վրա ցուցահանդես բացվեց, ապացուցելու համար, որ մեր պատմության մեջ գործած ուժերից մեկը, եթե այդ բառը հիշում եք, օգտագործած բառը տականքներ են, եւ այլն, ինչու համար, ես հիմա չեմ կարողանում հասկանալ, դա արդյոք այս պահին մեզ պետք է այդ բանը, այն էլ Թումանյանի թանգարանում, Թումանյանի անվան հետ կապել, դուք բոլորդ ենթադրում եմ, նու բանասիական կրթությունն եք կամ գոնե Թումանյանի կենսագրությունը գիտեք, Թումանյանն այդ մարդն էր, որ 21 թվականին երկու կողմի կրակի տակ դիրքից դիրք էր անցնում ապստամբներին և խորհրդային իշխանությունը հաշտեցնելու համար, որպեսզի այ մարդիկ չզոհվեն։ Հիմա Թումանյանի թանգարանից սկսել այդպիսի մի արշավ, որ դարձյալ պիտի հայ ժողովրդի երկու մասերին, կարևոր չի, որ մեծ է, փոքր է, թե ինչ է, երկու մասերի պիտի հանել իրար տեն, ես ինձ համար շատ տարակուսել էր։ Չհասկացա ինչու արվեց, երբ Թումանյանի թանգարանի տնօրենը, որին ես գիտեմ, ինչ ասեմ, մեր մշակույթի հայտնի լավ գործիչներից, ինչու այս բանը ես չհասկացա։ Որովհետև այսօր մենք ուրիշ շատ խնդիրներ ունենք, իսկապես ուրիշ շատ խնդիրներ ունենք, այս վերաբերում է ելքի խմբակցության առաջարկությանը։ Միթե իրեն ընդդիմադիր ուժ, հռչակած ուժը պիտի այսօր սկսել դրանից, բերեք անուններ փոխենք և սկսենք այսպես ստորագրել հավաք, ինչ-որ արշավ և այլն և այլն։ Կրկնում եմ, անուններ փոխելու կան, թող փոխեն, բայց դա կարելի անել առանց այս ամուկի, իսկ օպոզիցիոն ընդդիմադիր ուժը բազմաթիվ խնդիրներ ուներ այսօր Հայաստան լուծելու։ Այն ազգը, որը կորցնում է պատմական հիշողությունները, նա դատապարտված է, այդ թվում մենք։ Պատմությունը չի կարելի ջնջել։ Ես մի օրինակ կարող եմ բերել ձեզ, Ռոմում կանգնած է արձանը Գարիբալդիի, բայց կողքը կանգնած է Ներոնի արձանը։ Կա ավելի սարսափելի մարդ, քան Ներոնը Ռոմի համար, որ այրեց Ռոմը։ Այո, այո։ Եվ այրեց մի բանի համար, որ ամբողջ ժողովրդին անի քրիստոնեության դեմ։ Դա չի կարևորը։ Կարևորը նա է, թե այս երեխաները որտեղից են սնվում և ինչն է դրանց սնվում։ Դրանց առջև կար մի խումբ 20 տարի առաջ, դա Ղարաբաղ կոմիտեն էր, որը ծնվել էին, որ վարկաբեկեն քանդի։ Լավ հասկանում եմ, կարելի էր, քանդեցին Ռուսաստանը, մենք այդքան կարևորություն չունենք այդտեղ, բայց ինչու Հայաստանը քանդեցին, այս գործարաններն ինչու քանդեցին, ինչու մշակույթին ձեռք տվեցին։ Կա ազգ, որ իր մշակույթի նկատմամբ ունեն վանդալիզմ, չկա, մենք ունենք։ Իսկ ինչ վերաբերում եմ Միկոյանի համար, ես մի թեթև ծանոթ եմ Միկոյանի բանին, որտեղ Միկոյանի արձանը ես էի ուզում սարքել, ես չէի, իր տղան, Սերգոն, անվանական ուղարկել էր, որ ես սարքեի։ Միկոյանը ինքը ստորագրել է, բայց ցուցակը կազմվել այստեղ, մենք ենք կազմել։ Դա հաշվի առեք, ակտորիալների մեծ տոկոսը գնացել են մեր ձեռքով։ Մենք երկու խոշոր դեմք ունենք համաշխարհային այդպես, դա ցարական Ռուսաստանում մելի պետական հայտնի գործիչ,
Լորիս Մելիքովն է եւ մի քանը։ Ընդունում են կարելի է նաեւ քննադատել, բայց ոչ թե ջնջել միջև վերջ։ Բոլոր աշխատող մարդիկ կարող են ունենալ սխալ։ Իհարկե ունեն սխալ։ Որը չունի, Չերչիլը չունի, Ռուզվելտը չուներ, բոլորը ունեն, բայց ոչ մեկին չի ջնջում, մեզ մոտ ջնջում են։ Լավ, այդ էլ թողենք։ Ո՞վ է ելքը։ Նախ ուզում եմ մուտքը իմանամ։ Ելք չկա, չէ՞, առանց մուտքի։ Ձեր բան կա, ձեր բան չկա։ Մուտքը մարդի մեկն էր, որ իրենց շեֆը, այս ծառից թռնում են ծառը, այն մեքենայի վրից այն մեքենան, գոռում է, Լևոնի հետ կապվեք, բան, ես է նկատ ունեմ, ազգում ձեր, բան է, նախի նախագահ է։ Չես, ելքի, բան է, հա, Փաշինյան է, և երկար դարավ դեպուտատ, պարոն Լևոնն էլ իր սեն տանը խռմփացնելով հանգիստ քնեցին, բայց 10 ընտանիք ողրփացան։ Ես շատ ուրախ եմ երեկվա որոշման համար և կուզենայի առիթս օգտագործելով շնորհակալություն հայտնել քաղաքապետարանին, այդ հանձնաժողովին։ Այո, հանձնաժողովին, վերջապես բանականությունը հաղթեց։ Այս 26 տարում ես մտածում եմ, գոնե մեկ անգամ կարող են առողջ մտածել, թե ոչ, հաղթեց։ Ո՞նց կարելի է, դուք լավ ասիք, Կասյան, կամ ում ուզում եք ասեք, Ամիրյան, ինչ նա տալիս, եթե փոխեցինք, թոշակները ավելանում են, Խանջյան, թոշակները ավելանում են, երկիրը դուրս է գալիս ճգնաժամից, ոչ, ավելի արդար ենք, հա, չի կարող դուրս գալ։ Իրենք առաջարկում են նաև, որ ազգային հերոսների անունով փողոցներ դնեն։